մեկը վերաբերվում է բյուջեին, մյուսը վերաբերվում է Երևան քաղաքի պատմական խողերի։ Եվ այդ խողերի օտարման ցանկին է վերաբերվում 83 միավոր հողակտոր ներառվեցին օտարման ցանկի մեջ, եւ այդ ցանկի մեջ ներառված հողակտորները բաց չէ, ինչ են իրենից ներկայացնում։ Ուղղակի կոդով նշված է հողատարածքի անվանումը, բայց եւ մոտավորապես որ համայնքում են ագրտնվում, թե որքան է կազմում, ինչ տիպի հող է, ինչ նպատակների կարող է ծառայել, մենք այդ տեղեկանքից ոչինչ չենք հասկացել, եւ նույնիսկ որ այդ ավականին իրենց մեծ ամասությամբ հաստատեց այդ որոշումը, դա նշանակում է հասկանալի է որ կոռուպցիոն որոշում է, որովհետև ես ձեզ բաժանել եմ նաև Սպայկ անկերության հետ կապված հարցման մասին։ Դուք պատկերացրեք, ես ձեզ մի պատմություն պատմեմ, հենց Սպայկայի հետ կապված եւ ավականու այդ որոշման հետ կապված, եւ նաեւ այն հակակոռուպցիոն հանձնաժողովի հետ կապված, որը պետք է գլխավորի Կարեն Կարապետյանը եւ այդ հանձնաժողովի մեջ է մտնելու նաեւ այդ պաշտոնատար անձին։ Մի ընկերություն, որը ներկայացնում է ներդրում այն ծրագիր, դեռ չգիտի այդ հողակտորները, իրենք գիտեն իհարկե, բայց պատկերացրենք դուք եք այդ ընկերությունը, եթե ցանկանում եք ներդրում կատարել Երևանում, եւ դիմում եք քաղաքապետարան, բայց չգիտեմ, արդյոք նման հողակտոր կա թե չէ, որովհետեւ որևիցե կա հրապարակված չէ, որ քաղաքում կա շուտ 64 հեկտար հողակտոր, որը պետք է օտարվի, եւ դու կարող ես այդ օտարման ներքո ձեռք բերես այդ հողակտորը եւ կատարես ներդրում, եւ ոչ մեկի համար այդ տեղեկատվությունը հասանելի չէ, բայց ինչու է Սպայկ անկերության համար հասանելի։ Սպայկ անկերության համար այդ տեղեկատվությունը հասանելի է դառնում, եւ մենք իմանում ենք, մենք գիտենք այդ 83 միավոր հողակտորների վերաբերյալ, որ կա արդեն որոշում ավականու օտարման վերաբերյալ։ Մեկ էլ մի շաբաթ հետո տեսնում ենք կառավարությունը որոշում է կայացնում նվիրաբերել Սպայկ անկերությանը 164 հեկտար հողակտոր, որը շուրջ 1 շաբաթ առաջ արդեն ավականու որոշմամբ ներառվել է օտարման ցանկի մեջ։ Հիմա փորձեցինք ուսումնասիրել այդ տեղեկանքը, որը ներկայացվել է կառավարությանը։ Կառավարության ներկայացված տեղեկանքի մեջ քաղաքապետարանը հիմնավորում է, որ իբրև թե Սպայկ անկերությունը